Սուրբ Զատկի հոգևոր խորհրդի տիրոջ ինքնազոհությամբ մարդկությունը փրկելու առաքելության գիտակցումը տոնի առանցքն է։ Եկեղեցու սպասավորներին ուրախացնում են ժողովրդի հոգևոր դարձի դրսևորումները։ Այսօր մտեք եկեղեցի։ Եթե ինչ-որ մեկ սովետ տարիներին մի քանի տատիկ պապիկներ են, որ գալիս էին նորեկներ, բաներ գալիս են մտնում եկեղեցի, այսօր երիտասարդությամբ մանուկներով մեր մարերով լցված է եկեղեցին, այսինքն արմատը առողջ է, մեր արմատը առողջ է, արմատը կարոտ ունի, արմատը բացում է, ծաղկում է։ Հնում հայերը բոլոր տոները այդ թվում և Սուրբ Հարության խորհրդանշական ծեսերով հատուկ զարդարանքներով են նշել, ամեն մանրուկ ունեցել է յուրօրինակ դեր ու արժեք։ Ցորենից պատրաստված աշխարհի շուրջը, դա հավերժության խորհրդանիշը, տեսեք ինքը թվաբանորեն աշխարհի 4 կողմը, Խաչը, Հյուսիս, Հարավ, Արևելք, Արևմուտք, 12 ամիսները 12 ձու կարող են ներկել և այսպես դնել, ոչ զարդարանքներով, ոչ փայլերով, ոչ ես շատ գիտեմ ավենորդություններով։ Տոնը ժամանակի ընթացքում ժողովրդական կենցաղային դրսևորումներ է ստացել, օրինակ ծվախաղը որևէ խորհուրդ չի պարունակում, այն տոնի զվարճանքն է։ Հոգևորականներն ու ազգագրագետները խորհուրդ են տալիս նկատի առնել, որ Սուրբ Զատկի կերակուրները սեղանի ձևավորումը հայոց մեջ օտարամոտությունների կարիք չունեն։ Քրիստոնեությունը միշտ համեստությունն է սիրել, ավելի շատ հոգևոր հարստություն, քան կենցաղային հարստություն։ Չամիչով փլավ, կանաչեղեն, գինի, ձուկ և անպայման միայն կարմիր ներկած ձու, որովհետև կարմիրն է խորհրդանշում Քրիստոսի արյունը հանուն մարդկության։ Հարություն առնելը, մեր համար կյանքը շարունակելը, մեր համար ամրապնդվելը, տիրոջով բարձրանալը, հաղթանակը, Զատիկը իրոք հայի տոն է։ Կարևորը գիտակցելն ու արժևորելն է, որ Քրիստոս հարյավ իմեռելոց օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Նաիրապայտյան, Հարություն Տոլանյան, Լրաբեր։